Եկեղեցին ամբողջությամբ ներքաշվեց քաղաքական պրոցեսների մեջ եւ այդպես շարունակվեց մինչեւ վերջին ժամանակները։ Եւ այլևս մեր հոգեվորականության համբերատարության բաժակը լցվեց, որտեղ մենք եկեղեցի ենք, մենք կուսակցություն եւ կուսակցական շարժումների չենք կարող մասնակցել, մենք չենք կարող նախընտրական հավաքներին մասնակցել։ Սրանք խնդիրներ են, որ եկեղեցի հասկացողության հետ ամբողջությամբ հակառակ են։ Եթե անշուշտ մեր ազգին մտահոգող հարցեր կա, մենք պիտի դրանք բարձրաձայնենք, բայց մենք ներքաղաքական խնդիրներին իրավունք չունենք մտնել, մասնակցելու։ Այս ամբողջը եկավ, հավաքվեց եւ պայթեց, եւ վերջին պայթյունը դա Արշակ արքեպիսկոպոսին վերագրվող այդ տեսանյութերի խնդիրն էր, որին շատ եպիսկոպոսներ այդ հարցով դիմեցին ամենայն հայոց կաթողիկոսին, չստացան որևէ արդյունք, եւ սա մի տեսակ այդ կարելի ասել, որ այդ ձայններ, ճիչներ, այդ ներքին ըմբոստություններ, որ մեր եպիսկոպոսներիս կողմից տեղի ունեցավ։